գլուխը գտնվում է մեծանոթի հարևանությամբ, ոտքերը գտնվում են դամբարանի հարավային մասում, այսինքն հյուսիսից հարավ արված թաղում է։ Ըստ ոսկորների նրբակազմության այս պահի համար կարող ենք ասել, որ անհատը իգական սեռի է։ Հնամարդաբան Հասմիկ Սիմոնյանը ներկայացնում է Կարմիր Բլուր հնավայրում Էրեբունի արքելոց թանգարանի արշավախմբի իրականացրած փրկարարական պեղումներից որոշ մանրամասներ։ Դամբարանի վերին շերտը պատված է եղել տուֆով և բազալտով, զրահը, որ պաշտպանել է դամբարանը, մասնագետները հեռացրել են, որից հետո ծածկասալի վրա հետաքրքիր ծեսի են հանդիպել։ Երկու թաս, մեկ սափոր և մեկ բաժակ և կենթանական ոսկոր։ Այսինքն հավանաբար մենք ունենք նույն են ծեսը, որը այսօր էլ մեր թաղման ժամանակ գերեզմաններում, երբ որ հոգեհացի նման, հա, թաղման արարողությունից հետո հաց են մատուցում, հա, նման ինչ-որ ծեսի հետ գործ ունենք։ Փրկարարական պեղումները հնավայրի այս հատվածում սկսել են նախորդ տարի, երբ Երևանի քաղաքապետարանն ակտիվ քաղաքացի ծրագրով բարեկարգման աշխատանքներ էր իրականացնում Կարմիր Բլուրում։ Մասնագետներին հաջողվել էր բացել առաջին դամբարանն ու արժեքավոր իրեր հայտնաբերել, ինչպես նաև ոչ այնքան լավ պահպանված մարդկային ոսկորներ։ Հնագետների խոսքով այս անգամ դամբարանն ավելի մեծ է, ուսումնասիրության նյութը ավելի շատ։ Հետաքրքիր է, որ ունենք տարատեսակ խեցեղեն, ինչպես մեծ լայնաբերան սափոր, ունենք բաժակ, եւս ունենք երկանդ փոքրիկ սափոր, դեռևս 5 միավոր խեցեղեն է ամբողջական հայտնաբերվել, ուլունքահատիկներ սարձոնից, եւ հետաքրքիր է, փայտից բեկորներ են բացվում, որոնք կարող են պատգարակի կամ ինչ-որ մի իրի մաս լինել։ Նախնական տվյալներով թաղումը թվագրվում է Քրիստոսից առաջ 13-ից 11-րդ դարերով։ Պատելյանի խոսքով առաջիկա ուսումնասիրությունները արդեն լաբորատոր պայմաններում նոր մանրամասներ կբացահայտեն։ Պեղումներին աջակցում են նաև Էրմիտաժի գործընկերները։ Պեղումները մյուս տարի գլխավորապես կշարունակվեն կրկին քարավանատան հատվածում։ Գուցե մենք էլի պեղենք մեկ դամբարան, բայց մեր մյուս տարվա գլխավոր նպատակը ամբողջացնել այդ մոնումենտալ քարավանատուն հիշեցնող կառույցը։ Քարավանատան պեղումներն իրականացնում է հայ-ավստրիական արշավախումբը։ Կառույցն ամբողջացնելուց հետո մտադիր են ամրակայել և ծածկի տակ առնել այն, հետագայում այնտեղ ներդնելով ժամանակակից տեխնոլոգիաներ։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։